Շնորհակալություն Լիլիթ Մինասյան անհաջորդ հարցի համար։ Շնորհակալություն, հարց ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, տեղակենք, որ գոյություն ունեին Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի կարգավորման հարաբերությունների կարգավորման ռուսական առաջարկներ, ըստ որի Արցախի կարգավիճակի քննարկումները թողնվում էր անորոշ ապագային կամ պահպանվում էր ստատուս քվոն։ Մեր ընդդիմությունը պարբերաբար շեշտում է, որ Հայաստանը, երբ համաձայնվել է և արևմտյան, և ռուսական առաջարկներին, դրանով իսկ մերժել է ռուսական առաջարկները, քանի որ դրանք հակադրվում են իրար բովանդակային։ Խնդրեմ մի փոքր պարզաբանում մտցնեք այս հարցում և մի փոքր նաև ժամանակագրությունը շեշտեք։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախ ուզում եմ այդ հարցին կարծեմ անդրադարձնենք արևմտյան առաջարկը ասելով ինչ նկատի ունենք, որովհետև մենք արևմուտքից առաջարկ չենք ստացել, որ չէ, դե բանակցությունը, այսինքն Ռուսաստանից այո ստացել ենք առաջարկներ, արևմուտքից մենք ոչ մի առաջարկ չենք ստացել։ Այսինքն սա շատ կարևոր արձանագրել, մենք ռուսական առաջարկները ընդունել ենք աշխատանքային, այդ թվում հրապարակային, այդ թվում 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ ունեցած հանդիպման հրապարակային հատվածում ես նրա մասին խոսել եմ, դրանից առաջ է, դրանից հետո էլ։ Մենք ընդունել ենք և այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Արևմտյան առաջարկ, որը ասում ենք դրանք բովանդակությամբ իրար հակասում են, արևմուտքից առաջարկ չի եղել, որ բովանդակությամբ հակասի մեկը մյուսին։ Եվ Պրագայի հարթակում մենք պայմանավորվել ենք երկրների տարածքային ամբողջականության վերահաստատել ենք, այսինքն, որովհետև սկզբունքորեն դա չի եղել, որ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Եվ այդտեղ ես ավելին հակասություն չեմ տեսնում այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ փորձա արվում ներկայացնել։ Համեցեք տիկին մնասել։ Շեշտվում է հենց Պրագայի ընդունված հայտարարությունը, որտեղ մենք ընդունել ենք տարածքային ամբողջականությունը, և դրան հակադրվում է ռուսական առաջարկները, որտեղ Արցախի ստատուս քվոն է պահպանվում, միմյանց հակադրելով փորձում են ապացուցել, որ մենք մերժել ենք ռուսական առաջարկները համաձայնվելով Պրագայում հայտարարություն տալ։ Մենք ռուսական առաջարկները չենք մերժել, մենք ռուսական առաջարկները ընդունել ենք, և ելի եմ ասում, տեսեք, տարածքային ամբողջականության սկզբունք, որ ասում են, որ տարածքային ամբողջականության սկզբունքը միշտ էլ ընդունված է եղել, այդքան էլ, որ ասում ենք, էլի կրկնենք, Մադրիդյան սկզբունքներով տարածքային ամբողջականության սկզբունքը ընդունել է Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա ասում են, բա ինքնորոշումը, ինքնորոշման պրոբլեմատիկան էլ մենք անդադ խոսում ենք, ասում ենք։ Եվ այդ թեմաները անդադ քննարկել ենք։ Գիտեք, ձեր ասացի հարցի մեջ գիտեք ինչ կա, այսպիսի մեծ աղմուկ է բարձրացվում, որտեղ դետալների մասին խոսակցություն չի գնում, սենց վերնագրային խոսակցություն է գնում, որը էլի խոսակցություն է, բայց վերնագրային խոսակցության մեջ տեքստը չի քննարկվում, չի կորում տեքստը, մանրամասները, իսկ որ ասում են, բանը, էությունը մանրամասների մեջ է, տենց վերնագրեր ենք բանարել, և նախորդ քննարկման ժամանակ էդ էլ եմ ասում, էդ էլ ինչ-որ մի պահի, որովհետև օրինակ հարց կա, ինչու նախկինում այդ մասին բարձրաձայն չենք խոսել, որովհետև նույն ինքնորոշում չէ, այդ վերնագրի ներքո մենք 30 տարի այդ վերնագրի ներքո ապրել ենք, բայց դետալի մեջ չենք մտել, թե դետալով դա ինչ ա նշանակում, որովհետև վերնագիրը ուրիշ բան ա, կարգախոսը ուրիշ բան ա, տեքստը և ճանապարհային քարտեզը բոլորովին ուրիշ բաներ են։ Եվ ես առումը վտեղ բան չեմ անում, ես որևէ հակադրություն ընդհանրապես չեմ տեսնում, գիտեք ինչ, մեծ հաշվով մենք ոչ մի նոր բան չենք ասել, այլ բան, որ մենք ամեն ինչի մասին խոսում ենք ավելի դետալացված, ես է տարբերությունը, մենք ոչ մի նոր բան չենք ասել և ոչ մի
nor banel, tsavok, chenkel karogatsel anel, yete nuynisk uzetsel em. Al ban vor menk amen inchi masin khosum enk detalatsvats. Menk yerfor asum enk inknoroshum, asum enk lav ekek haskanank, da detalatsvats inch anshanakum. Yerfor asum enk anjatum hanum phrkutsyan, asum enk shat lav ekek haskanank detalatsvats inch anshanakum. Ու ասում են բանը Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել է։ Այո, ճանաչել է։ Որտեղ եթե մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում, իրանք էլ մերը չեն ճանաչում։ Այսինքն մեր բանը MPC-ի տպավորություն է, չէ՞, փորձարվում ստեղծվել, որ մենք առավոտից իրիկու Քնում արթնանում ենք ու մտածում ենք ոնց տարածքային Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը դավաճանաբար ճանաչենք։ Մեր դարդը Հայաստանի տարածքային ամբողջականությունն է։ Որտեղ այդ պետքա մենք այդ ընկալումը մեր մոտ բանը շատ իմիջայլոց էլ ես քննարկումների ժամանակ երբ որ խոսում ենք պետություն սահման եւ այլն մեր հազարամյա պատմության ընթացքում մենք գործնականում ասածս մի քիչ չափազանցված կարանջի, բայց երբեք դեմարկացված սահման, դելիմիտացված սահման չենք ունեցել խորհրդային միությունից առաջ, նկատի ունեմ որպես անկախ պետություն։ Էս նրբությունը, բայց սրանից գիտեք ինչ հետևություններ ա բխում, երբ որ ասում ենք պետությունը լինի, այ պան Նազարյանը երբ որ ասում էր, ես էլ ասի պաշտպանում եմ, պետությունը լինի միշտ, այդ ինչ է նշանակում, այդ նշանակում դեմարկացված սահման, որը պաշտպանված է ոչ միայն զինված ուժ, միջազգային իրավունքով պաշտպանված է, իրավունքով պաշտպանված է, հասկանում եք, որովհետև այն ինչ որ իրավունքով պաշտպանված չի, ինքը ժամանակավոր է, այս ամբողջ խնդիրը, եւ էլ եմ ասում այդ աղմուկի մեջ, վայ, այ, էս ինչ արեցին, էս ինչ նախադասություն արան, ֆունդամենտալ մոտեցում է տվյալն Հայաստանի Հանրապետության պետական շահը պետք է դրվի առաջին տողի վրա, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, նրանից հետո կարելի է նայել մնացած, իսկ մենք ռուսական առաջարկները ընդունել ենք։ Շնորհակալություն, հարցական քննչել եմ, պարոն Սիսակ Գաբրելյան,